Այսօր Անկարայի ժամանել Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Ջեյմս Մաթիսը օդանավակայանում նրան դիմավորել է Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Նուրեթին Չանըքլին։ Պենտագոնի ղեկավարը Թուրքիայի ժամանել Բաղդադից, ուր մեկնել էր անսպասելի այցով։ Անկարայում այսօր Ջեյմս Մաթիսը հանդիպել է նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ։ Անկարայից նա մեկնելու է Հորդանան, այնուհետև Ուկրաինա։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր այցելել է Իրաք։ Իրաքի իր պաշտոնակցի Իբրահիմ Ալ-Ջաֆարի հետ մամուլի համատեղ ասուլիսում Չավուշօղլուն ասել է, որ Իրաքի հյուսիսում քրդական շրջանների անկախության հանրաքվե անցկացնելու որոշումը սխալ է, որի մասին նրանց հստակ եւ անկեղծ ասել են։ Քուրդիստանի շրջանում Քիրքուկի կառավարական և պաշտոնական հաստատությունների շենքերի վրա Քուրդիստանի դրոշի բարձրացումը հակասում է Իրաքի սահմանադրությանը և սխալ քայլը, Բաղդադում հայտարարել է Թուրքիայի արտգործնախարարը։ Հիշեցնեմ, Իրաքի Քուրդիստանի ինքնավարության կառավարությունը որոշել է սեպտեմբերի 25-ին անկախության հանրաքվե անցկացնել։ Այսօր Աֆղանստանի Հելմատ նահանգում ինքնասպան ահաբեկչի կատարած հարձակման արդյունքում առնվազն 5 մարդ է սպանվել, 4 տասնյակից ավելի վիրավորներ կան։ Նահանգի ոստիկանապետն ասել է, որ ահաբեկիչը պայթյունը իրականացրել է այն ժամանակ, երբ զինվորները և ոստիկանները հավաքվել էին նահանգի կենտրոնում ոստիկանական բաժանմունքում աշխատավարձ ստանալու համար։ Միլի ուրդու պերսոնալ զմնգդե դնա ամնիա կոմանդանեի դանան ալտերը կաբուլբան ղորֆադա դաղոն աղու ալտա դմաշուկ։ Բժիշկները Ռոյթերզին ասել են, որ ծանր վիրավորներ կան և զոհերի թիվը կարող է ավելանալ։ Զոհվածների թվում 1 երեխա կա, տեղացի միկին և 2 զինվոր։ Մոսկվայում հարյուրավոր մարդիկ հավաքվել էին դատարանի շենքի մոտ բողոքելու հայտնի ռեժիսոր Կիրիլ Սերեբրեննիկովի ձերբակալության դեմ։ Նա ձերբակալվել է Սանկտպետերբուրգում և տեղափոխվել Մոսկվա։ Դատարանում լսվում էր նրան կալանքի տակ պահելու հարցը։ Ցուցարարներից մեկն ասում է. Мне кажется, что то сейчас происходит и Ինձ թվում է, այն ինչ հիմա կատարվում է, եւ լուսանկարները, որ կարվեն դատարանում, որտեղ ինչպես ենթադրվում է Սերեբրենիկովը նստած է ճաղավանդակում, դա խայտառակություն է Ռուսաստանի համար։ Ամենահայտնի արվեստագետներից մեկը, ում ճանաչում են Ռուսաստանում եւ սահմաններից դուրս, Ռուսաստանի արդարադատության բանտարկյալն է։ Ռուսաստանի քնչական կոմիտեն հաղորդել էր, որ Կիրիլ Սերեբրենիկովին ձերբակալել են 68 միլիոն ռուբլու յուրացման կասկածանքով, նա գումարները ստացել էր, բայց բեմադրությունները չի իրականացրել։ Այսօրվա ցուցարարներից մեկն ասում է, որ դա աբսուրդ է, անձամբ ներկա է եղել մի ներկայացման, որ ըստ քննիչների չի իրականացվել։ Я лично был на спектакле, который утверждается, что не состоялся, и который как раз считается, что был одним из спектаклей, на которых деньги были рассчитаны. Մոսկվայի դատարանը այսօր որոշեց մինչև հոկտեմբերի 19-ը տնային կալանք սահմանել ռեժիսորի նկատմամբ, նա իրավունք չունի դուրս գալ բնակարանից, օգտվել ինտերնետից, հեռախոսից և փոստից։ Նրա փաստաբանն ասել է, որ կբողոքարկի դատարանի որոշումը։